մեր ազգային մեծագործ բարերարին, ով երկու օր առաջ գտնվելով մայր հայրենիքում, այցելելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, ուր Վեհափառ Հայրապետի հանդիսապետությամբ, նախագահությամբ կատարվեց լուսահոգի Սարգիս Կարապետյանի հոգեհանգիստը 40-օրյա, եւ այդտեղ Սամվել Սարգիսովիչը արտահայտեց իր հավատարմությունը, իր սերը, իր նվիրումը մեր ազգային հոգևոր սրբություններին եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի առաքելությանը, ասելով, որ հավատարիմ է ու անդավաճան այն նվիրական արժեքներին, որոնք դարերով երաշխավորել են մեր ինքնությունը, մեր գոյությունը եւ մեր հարատևությունը։ Ամեն դեպքում այդ արտահայտությունը ցնցել է իշխանություններին, ինչ ցնցող արտահայտություն է արվել քաղաքացիներից, բոլորն էլ հայտնում են իրենց հավատարմությունը եւ նվիրումը Մայր Աթոռին։ Մենք հասկացանք, որ Սամվել Սարգսովիչի նման զորակցությունը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին այսօր վերածվեց քաղաքական հետապնդումների, որը իր մեջ կրում է իշխանությունների վերաբերմունքը։ Եւ այդ իմաստով մենք եկել ենք մեր զորակցությունը բերելու։ Միայն զորակցությունը, եթե կալանավորվի գործարարին չեք անելու։ Հնարավոր է նաև ձևակերպվեն հոգևոր իշխանության կողմից, հաշվի առնելով, որ ի վերջո զարգացումները կարծես թե դեպի անկասելի ուղղությամբ են տանում։ Միանշանակ մեր եկեղեցին մեր ժողովրդի հետ է եղել եւ դուք գիտեք, Սամվել Սարգսովիչը բոլոր ժամանակներում հավատարիմ է իր ազգային արժեքներին, իր ժողովրդի եւ իր պետականության շահերին, հակառակ ամեն տեսակի փորձության, որովհետեւ նա ստացել է այդպիսի կրթություն, դաստիարակություն, բոլորդ գիտեք նա ում զավակն է, ովքեր են նրա ծնողները։ Եթե Սրբազան, դուք էլ եք համարում, որ Նիկոլ Փաշինյանը պատերազմ է սկսել եկեղեցու դեմ, եկեղեցու սպասավորների դեմ, փորձում է ստուգել նրանց կուսակրոնության ուխտը խախտել են, թե ոչ, ինչպես, ինչ գնահատական եք սրա վերաբերյալ։ Մենք ոչինչ չենք գնահատում, ոչինչ չենք ձևակերպում, մենք այստեղ ենք վկայելու մեր սերը, մեր հավատարմությունը, մեր նվիրումը այն մարդկանց, ովքեր կրում են այդ արժեքները։ Սամվել Կարապետյանը այստեղ հայտնվել է հենց դրա հետևանքով։ Եթե Փաշինյանը եկեղեցու դեմ արշավ չսկսեր, Սամվել Կարապետյանն էլ չէր աջակցի։ Դե մենք ասացինք, որ դա արդեն քաղաքական հետապնդումներ եւ նպատակ է հետապնդում։ Ասում է, որևէ ձևով չեք վիճարկում։ Կրեմլյան ձեռագիր կարող են տեսնել նաև ձեր այցի մեջ եւ խնդրում եմ պարզաբանեք, ի վերջո ցանկացած հայ որտեղ որ նա ապրի, առավել եւս որ նա հոգեվոր կապ ունի եւ աշխատանքային կապ ունի ըստ էության նաև եկեղեցու հետ, չի կարող աջակցել, ինչու է դատապարտելի եւ քրեորեն հետապնդելի դառնում եկեղեցու կողքին կանգնելը։ Ես այստեղ եմ նաև, որ բերեմ, փոխանցեմ Ռուսաստանաբնակ հարյուր հազարավոր հայորդիների զորակցությունը, Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի բարեպաշտ հայորդիների աղոթական զորակցությունը եւ նվիրումն ու հավատարմությունը Սամվել Սարգսովիչին, ում ինձանից լավ գիտեք բոլորդ եւ գիտի ամբողջ հայ ազգը։ Ես կարծում եմ, որ այո, իհարկե, ես կարծում եմ, որ ցանկացած ժողովուրդ, ցանկացած երկիր ուրախ պետք է լիներ, որ իր ազգը ունի նման զավակ, հայրենասեր, ազգասեր։ Ուրախ էր Փաշինյանը մինչև երեկ նաև։ Պետականամետ, որը արտահայտել է այդ արժեքները իր բազում գործերով, իրագործումներով։ Եւ այսօր էլ շարունակում է իրականացնել։ Սրբազան ժամանակ եկեղեցին պահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականն էր պահանջում տևական ժամանակ եւ կաթողիկոսը եղել։ Համարում են սա, համարում են, որ ասում են եկեղեցին թող չխառնվեր քաղաքականությանը, մենք էլ չխառնվեինք եկեղեցու ներքին կյանքին։ Այսօր էլ ասում է, որ չեք վիճարկում իր ասածները որևիցե ձևով եւ ունի փաստեր, ապացույցներ, եթե կարող եք նաեւ դատի տալ։ Դա որակվում է արդյոք քաղաքական հայտարարություն։ Եկեղեցին բազմիցս իր հայտարարություններով արտահայտել է իր կեցվածքը, իր վերաբերմունքը, իր մոտեցումը ժողովրդի, ազգի, հայրենիքի, պետության շահերին։ Եվ դա այդ հայտարարությունները գրված են, հրատարակված են քաղցրած։ Հիմա կրկնել իմաստը ո՞րն է։ Լավ, շարունակությունը դեպի ուր կգնա։ Ի վերջո, նաև Ռուսաստանի հայերը հնարավոր է միավորվեն, մի նոր ալիք բարձրանա։ Չմոռանանք, Ամերիկայում բնակվող հայերը արեցին Փաշինյանի համար այս հեղափոխությունը, որի պտուղները վայելում ենք այսօր։ Ես կարծում եմ, Ներեցեք, Սրբազան հայր, մի քիչ այն կողմ կգնաք, մեզ համար աշխատանքային։ Ես կարծում եմ բոլոր հայրենասեր, բոլոր ազգասեր, բոլոր եկեղեցասեր, քրիստոնյա հայորդիները չեն կարող այլ կեցվածք ունենալ։ Դուք այդ բաները տեսնում եք, մոտիվացիան կա, այդ տրամադրվածությունը կա, որ միավորվեն, որովհետև մենք 18-ին տեսել ենք, թե ինչպես են դրսի հայերը շատ ավելի միավորված եղել, քան ներսում Հայաստանում։ Այո, համոզված եմ։ Համոզված եմ։ Սրբազան հայր, ձեր կարծիքով կհաջողվի ճնշել Փաշինյանի եկեղեցուն եւ այս պատերազմը ինչպես կավարտվի։ Մուշեղ Սրբազան, կներեք, դուք Շնորհակալություն բոլորին, բոլորին։ Շնորհակալություն։ Ամեն ինչ ասվեց, ամեն բան պատասխանվեց, ամեն բան բավարար է։ Տպավորություն։